պատրաստ չեմ։ Մեր հասարակությունը պատրաստ չէ, մեր կառավարությունը պատրաստ չէ նման ծայրահեղ իրավիճակներին, պատրաստ չեն։ Եվ այդ անպատրաստությունը հենց առաջին քայլերից երևաց, չկարողացանք իրադրությունը չսրել, եւ վերջին երկու շաբաթները, ասես, մեր ժողովրդին տարանք դժոխքի միջով։ Ունեցանք զոհեր, վիրավորներ, ծայրահեղ սրված իրավիճակ, հասարակություն, որ այլևս ոչ մի բանի չի հավատում։ Ոստիկանական գնդի գրավման երկրորդ օրը Երվանդ Մանարյանի հետ ասուլի հրավիրեցին, որտեղ առաջարկեցին իբրև մտավորականներ մեր տեսակետը հարցի լուծման։ Մեր ասուլիսին անդրադարձավ միայն հայկական երրորդ հեռուստամիքները, մյուսները, որ եկել էին, լռության մատնեցին, հերթական անգամ ապացուցելով, որ չիլեմինչ ծածումներով են իրենք առաջացնում շաբաթակներով, բայց մտավորականի խոսքը կրկին անգամ անտեսվեց։ Անձամբ դիմել են ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանին, նա տեղակալներին անձամբ դիմել են, խնդրելով հաշվի առնել մեր տեսակետը, մենք ունենք լուծման տարբերակ, անարյուն, առանց փոթորիկների, առանց ծայրահեղ սրված իրավիճակի, որ ունենք։ Սակայն մեր խոսքը չընդունվեց, դրա փոխարեն լրագրողների ջանքերով հրապարակ մտան մարդիկ, ովքեր մտավորականության հետ բացարձակապես կապ չունեն, որպեսզի հետո ծաղրեն մտավորականներ, թե տեսեք մտավորականները ինչ տեսակետներ են արտահայտում եւ այլն։ Մեր նման փոխրական ժողովուրդը չի կարող տասնյակ ու հարյուրավոր մտավորականներ ունենալ, դա բարձր պատիվ է, որ ամեն մեկին չի կարելի տալ։ Ասենք չի կարելի մտավորական կոչել գրչակին, որը կյանքում մի բանաստեղծություն չի գրել, բայց ձեր շնորհիվ, ձեր ջանքերով երևում է հասարակության իբրև այնու հայտի մտավորական։ Եվ բնականաբար այդ խոսքերը գրգռիչ ներգործություն ունեցան իրենց անարդարության ռիսկով միայն։ Եթե մտավորականը ճիշտ չի ասում, եթե մտավորականը ճիշտը չի ասում, դա ավելի գրգռիչ ներգործություն ունի հասարակության վրա, քան այն խոսքը, որը ճշմարտություն է։ Ահա տեղի ունեցավ այն, ինչ տեղի ունեցավ։ Սա մեր հասարակության ամոթն է, ամեն անգամ Աստված մեր առջև ստեղծում է իրավիճակներ, որ հաղթահարելով կարող ենք աշխարհին ներկայանալ, ինքներս մեզ ներկայանալ, իբրև բարձր ժողովուրդ։ Այս անգամ էլ այդ արգելքը մենք չհաղթահարեցինք, եվ իմ մեջ կա շատ ցավալի մի զգացողություն, ամոթի մի զգացողություն, այն ամենի համար, ինչ որ մենք արել ենք, որովհետև գիտեք, ես խոսեցի զոհերի վիրավորների մասին, բայց որքան հոգեպես վիրավորված մարդիկ կան, այդ վիրավորանքը չի անցնում։ Այդ վիրավորանքը շարունակել է ցավ տալ առաջիկա ամիսների ընթացքում, ես կարծում եմ անպայման կառավարությունը պետք է փոխվի։ Նախ պատճառների մասին այդքան խոսել եւ կարծում եմ ոչ այս երկու շաբաթվա ընթացքում կանգնեց։ Մենք հիշեցնում ենք եւ ասում ենք, որ նման ձևով երկրի կյանքը կարգավորելու արագայում դժվար կլինի հուսափել նման ճգնաժամերի դժվար կլինի հուսափել։ Դե, նման կարծում եմ ստապ վերլուծության ժամանակը դեռ կգա, այսօր դեռ կրքերը բողբոխված են, և այն ինչ համաց կամաց պետք է տեղ ունենա, ուծի տեղ ունենա այսօրվանից, երբ որ մենք փորձենք ուզմունքային կարգավիճակի, ասմունքախառը երույթներից անցնենք ստապ մտածողության։ Իրականում ինչն է, որ չհաջողվեց, ինչու չհաջողվեց, որտեղ հաճախակի խոսում է, որ ցանկությունները բարի էին, իսկապես ցանկությունները բարի էին, բայց չհաջողվեց։ Կարծում եմ, և մեր առօրյա կյանքը, և այն ինչ որ տեղի ունեցավ երկու շաբաթվա ընթացքում, ապացուցեց մի պարզ զվարթ։ Ամեն ինչին սովորել է պետք, ամեն ինչին պատրաստվել է պետք, ուսումնասիրել է պետք, աշխատել է պետք, նույնիսկ եթե հեղափոխություն ես անում, պետք է հեղափոխական լինես, պատրաստվես, ինչպես ես հեղափոխություն անում։ Մենք հաճախակի դարձել ենք հայրենասիրությունը մի դրոշ, որը արդարացնում է բոլոր տեսակի տաղանդների բացակայությունը։ Մեր մոտ բոլորը խոսում են հայրենասիրությունից։ Ես ուզում եմ ասել, դուք կգերադասեք, գնալ մասնագետ,
իրաբուժի մուտքը հայրենասեր իրաբուժում։ Իսկ արդեն բոլոր պարագաներում մենք կրթական համակարգը, գիտական համակարգը ենք մի կողմ եւ ասում ենք առաջնացում ենք սրանք, սրանք հայրենասեր, շատ բարի, բայց հայրենասերությունը մասնակցություն դիտած։ Եթե այստեղ պրոֆեսիոնալ մարդիկ են հավաքվում, եթե մենք անտեսենք մեր մասնագիտական ունակությունները եւ կորանք ոչինչ, եթե ես դերասանին թողեմ, դերասաններին թող ասեմ, դուրս եկեք դեմ եւ կատարեք ձեր հայրենասիրական պարը, եւ ինչ կստացվի ներկայացում, սա ուղղակի տեսակետից կարծում եմ ոչ մեկին երբեք չի խանգարի սովորել, աշխատել և զարգանալ։ Եկեք նայեք մի հատ մեր քաղաքական դաշտը, հա, պատգամավորը, մենք այդքան հաճախակի ենք անուններ կրծում, բայց մի հատ նայեք, երևի մեկ, երկու հոգի են, որ այս 10-15 տարի, երբ մենք իրենց ճանաչում ենք, ինչ-որ զարգացում են ապրել, ինչ-որ առաջընթաց են ապրել։ Հիմնականում մենք տեսնում ենք, որ նույն մակարդակի վրա ինչ խոսում էին 10 տարի առաջ, 10, ընդ որում կապ չունի դրանք ընդդիմությունից են, թե իշխանությունից են, այդ մարդիկ չեն զարգանում, հնարավոր չէ այդպես կյանքում ապրել, անցյալ դարի մտածողությունով որևէ բան մեջը չփոխեց ու համարեց, որ դա սկզբունքայնությունն է, դա սկզբունքայնություն չի, դա կյանքը ու դար ու ժամանակը ընկալելու բացակայությունն է։ Սա մեր երկրորդ, որը կարծում եմ այսօր ամենակարևորն է մեր համար, ամենաեզրից ես իմ իսկ շատ բաներով գտնում եմ դրա մեջ, ատելությունը շատ շատ է, ատելության արդյունքում որևէ բան չի ծնվում է միայն սիրո արդյունքում, եւ սա վերաբերվում է ոչ միայն բնության օրենքներին, նաեւ հասարակության օրենքներին։ Նայեք ինչ է կատարվում, ոչ ոք ոչ մեկին չէր հավատում, բոլորը մեղադրում էին գործակալ լինելու մեջ, ծախված լինելու մեջ, մանին գալիս ասում էին ում հավատալ, մի րոպե վերջացնում եմ, հա, ինքերը գալիս են սխալ տեղից, մարդ իրանքն է հավատալ միայն ինքն իրեն ու Աստծուն, ստրուկն է միայն հավատում տիրոջը, ուղեղը թված է նրա համար, որպեսզի դու կարողանաս փաստերը տրամաբանես, ինքդ մտածես ու ինքդ գաս քո ինքնուրույն եզրահանգման, այլ ոչ թե կուրորեն ասես, ես սրան հավատում եմ, եւ այս մարդու ամեն մի խոսքը ընդունվում է հալածյուղի պես, իսկ ես սրան եմ հավատում, սրան ամեն մի խոսքը ընդունվում է հալածյուղի պես, բայց դու որտեղ ես, քո եսը որտեղ, ժամանակի որ մենք դրսևորենք մեզ որպես երկրի քաղաքացի, որպես յուրաքանչյուրը, ոչ թե մեն պատասխանատու է այս երկրի համար, այլ ունակ է մտածել, այլ ոչ թե քուրքերի հետևից վազվել, ստեղ բացարձակապես կապ չունի սրանք, Սասնած Արևելյանն են, թե Սև Սարգսյանն է կառավարությունով, եւ այլն եւ այլն, բացարձակապես ինքնուրույն մտածել ունակություն, ուր ամեն։ Եվ ելևս, կարծում եմ, որ կամուրջներ իրար, երբ որ բոլորը խոսում են, ոչ ոք չի լսում, իսկ երբ որ ոչ ոք չի լսում, բոլորին թվում է, թե իրենք արդարացնեն։ Ես կարծում եմ, որ մենք կաթիլ առ կաթիլ պետք է այդ ատելությունը վերացնենք։ Եթե մենք չհասկանանք, որ զարգացած հասարակությունը ոչ թե նա է, որտեղ մեկի կարծիքը ճնշում է մնացած կարծիքներին, որտեղ միայն իմ կարծիքն է ճիշտ, մնացածը սխալ է, որտեղ չի համապատասխան իմ կարծիքին, մենք ոչ մի տեղ չի շարժվի, մի բռնա պետություն կփոխարինվի մյուս բռնապետության, ինչ տարբերություն։ Հավատացեք, սիրելներս, այս երկու շաբաթվա ընթացքում երևի թե ես այն առաջատարներից էի, որոնք բազմաթիվ մեղադրանքներ, հայհոյանքներ լսեցին իմ հաշվին, ոչ մեկին չեմ պատասխանում, որտեղ պատասխանը վիրավորելը դա նշանակում էլի կամուրջներ այրել, մենք պետք փորձենք իրար հասկանանք։ Ահ, ես ուզում եմ իմանալ այստեղ քաղաքացական հագուստով ոստիկանություն։
են մատնացության։ Դա ավելի դա ամենա սարսափելին դա է, որ արդեն ես մոտ հենց ագենտուրա է սկսում աշխատել։ Այդ դեպքում հերոսները չեն վախենում ռեժիստրացիից։ Ջորջ ջան, շատ դժվար իրավիճակ է, բայց ասեմ, որ այս իրավիճակում ես տեսնում եմ այնքան աբսուրդ, այնքան նոնսենս։ Նոնսենս։ Չի կարող ես ամեն ինչը ճիշտ ընդունել։ Եվ բացատրի ինչու։ Եթե մի անձի պաշտպան զորքերը ավելի շատ են, քան Արցախի ճակատում մարդը չորդի, որները արդեն նոնսենս։ Եթե մենք բեմադրություն ենք անում, աշխատում ենք, հարցում ենք, մտածում ենք, աշխատում ենք այդպես անել, որ հասկացված լինենք հանդիսատեսի կողմ, բայց եթե այդ փորձերի բոլորը ժողովրդը կան նստեն փորձերը նայեն, ներկայացումը չեն նայում, ուրեմն երկրորդ նոնսենսը։ Եթե դու հեղափոխություն ես անում, հեղափոխությունը այսպես չի, որ բոլորը արդեն կառավարությունը բանը հասկանում է, որ հեղափոխություն է, ամեն ինչը գահնի է, շատ սրտյալ, որպեսզի հետո միանգամից անցնեն կոնկրետ գործողությունները։ Հեղափոխությունը չի կարող արվել 45-50-ով, չի ստացվում։ Դարում է ամենաքիչը մոտ մի 10,000 մարդով կազմակերպված, մինչև վերջ մտածված։ Ինչ է նշանակում հեղափոխությունը։ Առաջին հերթին գրավել հեռուստատեսություն, ռադիո, կայարան, բան, աերոպորտ։ Ես գերում Երբ ոչ թե գնալ ներողություն արտահայտչան, ես պտծը նստել։ Հիմա եթե ես կառավարության տեղում էի, կասի է նստել։ Կպակեի, որպեսզի անը չդուզման դերժացել կերկավարը։ Ուստեք, կկերակրել է ուշոտությունը դուց գտայի։ Նրանք են ասում է, չէ, մենք չենք ուզում մարդսպանենք, մենք էլ չենք ուզում նստել։ Ինչ հանշանակով կապացի անը։ Ուրեմն հեղափոխությունը այդպես է արվում։ Հիմա, ախր, մեր երկիրը ճիշտ է ասում, պետքերու համար պետք չի, ես նաև տեսնում եմ, մարդիկ դուրս են եկել, ոչ մի կազմակերպվածություն։ Հետո, ես ենթադրեմ թատրոնի կամ Ռուբենը, ես չի արդեն, Ռուբենը տիկնիկայի թատրոնի գլխավոր է ես հանկարծ գալ է ասում են, պարոն Բաբայան, ազատ եք այդ տեղը, ուրեմն կա ինչ-որ մեկը չէ, որը պետք է գանձնի։ Ես Սերժիկ Հերացիր, Սերժիկ Հերացիր, լավ Հերացը ով է գալ, ոչ մի դինձեր չկա նրան փոխարինով։ Այ եթե լինի մեկը, որը ժողովուրդը հավատաց, որ սա կարող է լավը լինել, արդեն կհասկանա նպատը։ Իսկ այսպես ուղղակի ձեզ ֆայլ, ոչ ոչ։ Պարոն Ծանրյան, ես նախագահի հետ եք գնում է ժողովուրդը։ Դե իր հիմքում շատ բարի և ներող ազնավորություն է դես է իմ ապորկեց։ Իսկ ասես ներ, հիմա ես ինչ է դերում եմ, չեն հավատում ինչում, որովհետև Սերժ Ազատիր Սարգսյանը բռնել է մի քաղաքականություն, որը բացարձակապես չեն կարող համարել մարդասիրական, խոսի ժողովուրդ։ Երբ դու արհամարում ես, Լևոն Տեր-Պետրոսյանը բավական արհամարում է ժողովրդի Սարյանի խանցերը, ժողովրդի հարցը արդեն չի հավատում ոչ մի։ Ես ուղղակի կոչ եմ անում պարոն նախագահ, խնդրում են, աղաչում են, ինչպես Շվանեցկու ժամանակ դրել էին էկրաններ ամբողջ քաղաքով մեկ և լսում էին բոլորը, դերեք այդ էկրանները, անընդհատ ուսեք ժողովրդի են, բայց ոչ թե դեմագոգիայով մենք ինչ լավ ենք ապրում։ Այդ իսկապես ո՞նց անենք, պատմի, բացատրի, մարդավարի, ոչ թե նախագահացածությունը։ Այս Ղարաբաղի հարցն է, ո՞նց անենք ժողովուրդ,
նամակներ գրել, թող ռեֆերենդում անցկացնի, ոչ թե մենակ ինքը որոշի։ Հիմա դեմագոգիան ինչու՞ն է, ես չեմ ուզում, որ այդի մարդիկ զոհվեն, դրա համար եկեք ինքն շնջանները անցնի։ Բայց չէ՞ որ ժողովրդի եթե այդ բանն ասեն, ժողովրդի կասեն, մեր մասին էս բանը ասացի, մենք կգնանք ու կգրվենք։ Չկա դիալոգ։ Եվ իսկապես այդ էս վրեժի ցասման ժամանակ ոչ կա չի։ Ինչու՞ չեն մտնում դիալոգի մեջ։ Այս սա է մեր դեմոկրատիայի և պարոն Սարգսյանի սխալը։ Այն երբ որ ես դեմքեր եմ վերջացա, պարոն Սարգսյանը կանչեց, ես չգնացի, երկու էի, որ հետ չգնա, մարդկանց կանչեց և սկսեց, մարդ էլ չէ, ընտրյալներին, և սկսեց հետները կուրսեց, ախր մին չէ է, ինչի չէ իսկ ինչ վերաբերում է մեր սաստացրերին, ապա ճիշտ է էլ է, ես գիտեք ինչ ա, մենք անընդհատ մեր ձիրու աչքերին բաներ են չէ, դեռ որպես մենակ դիմաց են այի, ենք գնա են շորին, այլ է մեծ սենց ենք, այլ աշխար կա բարկա, եթե մեր լավ տղեքը, հայրենասե տղեքը, պատանդեր վերջնու, վերջացավ աշխարում նրանք արդեն տերորիստ է կանում, սենց բարեր դույթում է, էլ չեմ ասում, որ եմ բզիչտերին մեր ծրեցին, դրունդեր տարբեր ուսացումներ, բաներ, մենք չենք մեր ծրել բաներնա, բայ մեր ծրելի, արդեն դու տերորիստ ես, պետք է շատ լավ մտացվի, իսկ ինչի չհավաքեն աշխարհի հայությանը, որտեղ կան շախչելով պատիկ, մի հատ մեծ սիես կազմակերպել, նստեն ու մի հատ իրար հետ խոսեն, ոնց պրկենք մեր երկիրը, Հայաստան երկիրը։ Սա ավելի կարևոր բաներ եմ ասում, քան թե այդ որը լույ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  Ես անձյան անգամ մի ինչ-որ էր իսեց ինչ-ինք էր ասցի, եկավ Հրոմի պատը, ու կենաց Հրոմի պատը, հետը կեզ տարի էր պետ ամեն ինչ մորացվեց տեղ տարձավան է դեղատ, բայց չէ որն է այստեղ բերեց են հասկացողությունը, որ իսկ եկեք ես պետին եք, ես երմիտը կարլ է շատ տարբեր պրոմենից դիտել, որսա հատեք էր արված, որսա Հուսաստանի տողնից էր արված, որ կարող է պայմանորության կարը Պարոսարգսյանի և Հուսական պավերի միջեք, որ եկեք մի հատ շ Եվ կարավարությունը չի ասկանում, որ հետք է հզորացնի իր երկիրը, որ նրա այդ հաշպին ստեմ, իրկ եսպես կան գնեն։ Մեկը շատ նաբան էր ասետ արդեն գյոշն ես էր, կսեր գերետան էր ասմար, էր ժողորդը 10,000 Հրաստանում։ Ախր եթե ես հերատես չլինեմ, ես ինքսին չեմ արգի, բայց եթե ես խոսում եմ դեմ, հետո գնում եմ ժողորդի մեջ խամում եմ ասում եմ, ես ձեզ հետ եմ, որպեսի պոպուլիզմ ձեղբերեմ, թող ինձ ատել, բայց ես ունեմ իմ տեսակ